Մանավանդ է դեպքերի մասին, որ տալիս ավանի սաղնայում եք։ Հատկապես տեղական լուրերը, կարեմ եմ Ֆորտունա հեռուստատեսությամբ։ Ֆորտունայով նայում եմ լուրեր և կինոն։ Նրանք տեղեկատվություն են ստանում մոլորակ լրատվականի միջոցով։ Այսօր ժամը 22-ին դուք էլ միացեք, օրվա թեմաները հետևյալն են։ Սպիտակում 6 հոգուց բաղկացած ընտանիքը, այդ թվում 2 երեխա մնացել է անօթևան։ Խոշոր հրդեհից հետո քաղաքապետարանը որոշում է, թե ինչպես լուծել ընտանիքի տանիքի հարցը։ Բացի 4-ից քարերից էլ ուրիշ ոչ մի բան չի մնաց։ 1-2 կտոր էր գտա։ Հանապազորյա հացն էժանացել է արտադրամասերը երեկոյան ժամերին արդեն չեն հասցնում բավարարել պահանջարկը, ինչու թանկացավ և ինչպես էժանացավ, չէ որ դոլարի ու ռուբլու փոխարժեքները առանձնապես փոփոխությունների չեն ենթարկվել։ Հացի արտադրամասերի կողմից ամսական 1200 դրամի խնայողության բանաձևի մասին։ Դիտեք այսօր ժամը 22-ին։ Սառցնցուխ շուկայի առևտրականների համար 350 դրամի փոխարեն նրանք կվճարեն 400 դրամ, հաճախորդ չկա առևտուր ևս։ Մենք 5 հոգի ենք մնացել, մեկս մեկից առևտուր ենք անում։ Գներն են պատճառը, թե փող չլինելը։ Առևտրականները օրը ամենաշատը վաճառում են 10,000 դրամի ապրանք։ Եվ այսօր քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրն է, ինչ կանի առողջապահության նախարարությունը Լոռու մարզում, որտեղ քաղցկեղով հիվանդների թիվն անհամեմատ մեծ է։ Մոլորակ լրատվականին սպասեք ժամը 22-ին։